Հավանության բարև ձեզ։ Գնամ ներս գամ խոսեմ։ Կարճ մի բան, եթե կարելի մինչև ներս գնալը։ Կա այսպես տեղեկություն, որ Միքայել Մինասյանի հայտարարության հետ կապված են ձեզ հրավիրել, գծ ինչ կարող եք ասել։ Դա տեղեկություն չի, իրականություն է։ Ես եկեք մտնեմ ներս, տեսնեմ ինչ զարգացումներ է լինում, դուրս գամ եւ խոսենք։ Կարճ մի հարց, Միքայել Մինասյանը հայտարարել է, որ դուք Սուրհանդակ եք եղել, դա համապատասխանում է իրականության, այսինքն տեղը եւ ինքը մերժել է այդ առաջարկը հռոմում։ Ես կարող եմ ասել միայն մեկ բան։ Ես գործել եմ բացառապես իմ պաշտոնական լիազորությունների շրջանակում։ Այո, մերժել է ինքը ձեզ։ Ես հետո կխոսենք։ Բարև ձեզ։